Լայֆրումում այսօր դերասան Մկրտիչ Արզումանյանն է, որին եթե հանդիսատեսը ճանաչում է որպես շատ լավ դերասան, ոլորտում ճանաչում են ոչ միայն որպես շատ լավ դերասան, այլև որպես բացառիկ մարդ։ Ողջույն Մկո։ Ողջույն։ Ինչպե՞ս ես։ Հրաշալի, շատ լավ, բարձր տրամադրություն, աշխատանքային տրամադրված, ծանր օր է լինելու։ Դրա համար ինձ հնարավորինս դրական եմ լցնում, որ կարողանամ այսօրը հաղթահարել։ Օրեր կա, երբ որ գնում եմ նկարահանման, ասում եմ հազվի ինձ այդպես, որ ասում են, ծեծելով տանից դուրս ես հանում քեզ, բայց հենց այդ պրոցեսը սկսվում է, որով ցավերը անցնում են, ամեն ինչ շատ լավ է, դե պետք է, նախ պետք է աշխատանքդ կարողանաս որակով կատարել, բացի դրանից էլ կողքիները մեղավոր չեն, որ դու հոգնածես կամ ու հատ տրամադրություն ունես։ Դու քո առօրյան չափազանց շատ ես լցնում աշխատանքով, ինչ որ առումով նինիս թվում է, որ քեզ համար ժամանակ որպես այդպիսին չես թողնում, դա աշխատանքը շատ սիրելուց է, թե պարզապես ուղեղդ միշտ պետք է աշխատի։ Դե աշխատանքին շատ լուրջ վերաբերվելուց է, եթե չտրվես ամբողջ էությամբդ, ավելի լավ է ուրիշ բանով զբաղվես, հենց այդ պահից սկսած, երբ որ որոշես, ասենք, որ կես ոտ խաղաս, ասենք, այդ ներկայացումը, որովհետև հետո պետք է գնաս փորձի ու էներգիատ պետք է հերիքի։ Բայց լինում են պահեր, երբ զգում ես, որ էներգիատ սպառվում է։ Լինում են, իհարկե, բոլորս էլ մարդ ենք, բայց դե ասում եմ, այս արհեստականորեն քեզ այսպես բան ես անում, մի հատ թափ ես տալիս ու պարզվում է, որ էներգիա կար ու քիչ էներգիա չկար։ Դե բարդ օրեր իհարկե լինում են, երբ որ մի քանի նախագիծ խառնվում է իրար, դա այդ պիկին հասավ այս ամռանը, օգոստոս ամսին, սեպտեմբերի սկզբին, գործակալի երկրորդն էինք նկարում, և զուգահեռ սկսվեցին ցանկապատի արդեն ներկայացումները և նախապատրաստական աշխատանքները այս սիտկոմի, որը հիմա հեռարձակվում է Armenia TV-ով արտակարգ արտակը, և զուգահեռ պետք է հասցնեմ նաև Մոսկվայից աշխատանքները, որտեղ սովորում եմ, և ծավալը այնքան մեծ է, որ պարզապես իրավունք չունես մի վարկյան կանգնել, ամենակարևորը որ պետք է հասցնես քեզ փոփոխել այդ, չգիտեմ, այդ անմարդկային ուժեր են պետք, երբ որ դու ասենք մի կերպար ես խաղում ու այդ ամենի մեջ ես, թե իրավիճակային, թե արդեն օրգանիզմը լրիվ այդ կերպարի մեջ է, և հաջորդ օրը դու առավոտյան գնում ես նկարահանման ու խաղալու ես այլ կերպար, ու այդ կերպարը նոր սկսում ես ապրեցնել, ու այդպես մեջիցը թանել, թե ինչպես նա կմստի, ինչպես նա կհազա, ինչպես նա կժպտա, ինչպես նա կխոսի, այդ ամեն ինչը, այդպես մեջը պետք է այնքան հասցնես արագ եփես, որ կարողանաս նորմալ կադրում լինել և իհարկե բեմ։ Մի առիթով, երբ խոսել ես ճանապարհից սկզբի մասին, պատմել ես, որ հայրիկդ քեզ ուղղորդեց դեպի Կավայան, որպեսզի դու կտրվես փողոցի այդ ոչինչ չանող առօրյայից։ Երբ այսօր տեսնում ենք Մկրտիչ Արզումանյանին, որը շնչելու րոպե գրեթե չի ունենում, ամբողջ առօրյան հագեցնում է աշխատանքով, ես որքան փորձեցի պատկերացնել, չկարողացա պատկերացնել Բաքում ուղղակի դու, եթե չեմ սխալվում, թրև եկող բառներ օգտագործել, այդպեսի մտքերի, հա, մյուս տարիներն էր, պարապություն էր բոլորիս մոտ, դա ինչ անեինք։ Դե հա, բացի դրանից, որ տան հոգսերով էինք զբաղվում բոլորս, միևնույն է, ժամանակի մեծ մասը պարապ էինք մնում ու հավաքվում էինք այդպես ընկերոջս տանը, նրանք այնտեղ չէին ապրում, որովհետև շենքը վթարային վիճակում էր, այդտեղ իրիկունները հավաքվում էինք, նարդ էինք խաղում, զրուցում էինք, կատակում էինք, այդպես անցնում էր օրերը։ Բայց դե, հա, իհարկե, այդ ուսանողական տարիները մի այլ այդպես էներգիա հաղորդեցին, և այդ միջավայրում հասկանում ես, թե ինչ ուրախ կարող անցնել, և ինչ հետաքրքիր կարող անցնել, և ինքդ քեզ մեջ ինչ-որ բաներ ես հայտնաբերում, որ մինչև դա չես ունեցել, ու հետո հաջողության ես հասնում, հետո մեկ անգամ ևս ես հաջողության հասնում, դառնում ես հարազատ քաղաքի
չեմպիոն կավենի, արդեն դե բնականաբար այդ որ սկսվում է, նաև պետք է զարգացում ունենա, իսկ երբ որ պարզվեց, որ մենք կարող ենք Երևանում հանդես գալ, Երևանում խաղալ, դա արդեն մի ֆանտաստիկ հիշում եմ, ինչ եւ նաեւ վախ կար եւ անհանգստություն, թե ինչպես կընկալվի, կընդունվի եւ նաեւ ուրախություն իհարկե շատ մեծ, այդպես հետո ձևավորվեց արդեն բոլորիս ուժերով Հայաստանի հավաքականը, մեկնեցինք արդեն տարբեր քաղաքներում, փորձեցինք մեր ուժերը Հայաստանը ներկայացնել, շատ հետաքրքիր ճանապարհ էր, բայց Կավենը, Կավենում պետք է չմնաս։ Մոտեցման փոփոխությունը շատ կարևոր է, բայց Կավենում կա նաև մի ուրիշ շատ կարևոր հատկանիշ, հա։ Մեր թիմից համենայն դեպս տղաների 90%-ը հաջողեցին հետագայում իրենց կարիերայում, և անպայման չէ, հա, ոչ բոլորը մնացին դերասանական կարիերայի մեջ, բայց 90%-ը հաջողեցին իրենց ճանապարհը։ Ըսկ ես ինչով էր պայմանավորված այդ անհատների հաջողությունը, որովհետև այսօր օրինակ մենք անընդհատ տեսնում ենք թիմեր, որ հավաքվեցին 10 հոգուց 1-ը հաջողում է ճանապարհը, 9-ը ոչ։ Ինչպես էր ձևավորվել, որ Կավայնում հավաքվել էին մարդիկ, որոնք բոլորը անհատականություններ էին։ Դե շոումեններ են, իսկ շոումեն յուրաքանչյուր ոլորտում պետք է եւ քաղաքականության մեջ, եւ նաեւ բժշկության մեջ պետք է կարողանաս ինքդ աշխատանք այնպես ներկայացնել, որ քեզ վստահեն, հավատան, բերես մոտիվանտներ, եւ հեռուստատեսությունում ավելի ճկուն են, ավելի արագ են կողմնորոշվում, ավելի արագ են նյութը իրացնում, օրինակ թատրոնի դերասանների շատերը պետք է ժամանակ, երկար ժամանակ, որ այդ նյութը եփեն, ու օրինակ նույն մեր սքեթչերը մեր էր լինում, որ ովքեր թատրոնում էին աշխատում այդ ժամանակ, դժվարությամբ էին արագ սովորում տեքստերը, մենք նմանատիպ խնդիր չենք ունեցել, մենք տեղում այդպես եւ գրիմ ենք եւ փոխվում ենք, պատրաստում ենք հաջորդ սքեթչին այդ ժամանակ հատվածում իրար հետ խոսելով, երկխոսությունները կառուցում ենք, անգիր սովորում ենք ու խաղում ենք, դա էլ մի ուրիշ ծայրահեղություն է, բայց դե անում ենք, կայացնում ենք այդ ամենը, իսկ կայացնելը շատ բարդ էր, որովհետեւ եթե այդ արագությամբ չաներ դա, երբեք չէր նկարահանի հազարից ավել սքեթչ, ու եթերը 8 տարի չէր տևի։ Դու գրեթե չես խոսում այն բարդությունների մասին, որոնցով անցել ես, բայց ճանապարհը հեշտ չի եղել, հա, Գյումրուց գալու Երևան, Երևանում կայանալու, այդ կայացած գիծը պահելու, ի վերջո սահմանվում է նշաձողը, որը պետք է պահել։ Չես սիրում բարդությունների մասին խոսել, թե պարզապես դրանք հետո օտարում ես քեզնից։ Եվ օտարում եմ, եւ կարծում եմ ում հետ խոսեմ, ասենք ինչի համար խոսեմ, որ սովորական բնույթի աշխատանքային, սովորական ճանապարհ է, որը բոլորը, ասենք, բոլորի մոտ էլ դժվար է, ում մոտ է հեշտ լինում։ Այսօր մանավանդ, երբ որ ինչ-որ մի բանի հասնելու համար պետք է անմարդկային ուժեր գործադրես, բացասականը աշխատում եմ recycle բինում գցեմ, ու ուրախություն ինձ հաջողվում է դա անել տարիների շնորհիվ, փորձից ելնելով, որովհետև եթե այդ բացասականը պայես, շատ քեզ կվնասես իհարկե, եւ եթե պարզապես չես կարողանա աշխատել եւ չես կարողանա ապրել, բայց իհարկե պետք է հետեւություններ անել, ամենակարևորը պետք չէ նույն սխալը երկրկնել։ Կարծում եմ ամենակարևոր բաներից մեկն է, որ պետք է հետեւություններ անել անցած ճանապարհի սխալներից։ Մենք ցավոք սովոր չենք այդ հետևությունները անել, որովհետև բազմիցս տեսնում ենք դրսևորումներ, որ երբ որ պետք է ավելի ուշադիր լինենք, ավելի կազմակերպված, ընդհակառակը այդպես ավելի ծրված ենք դառնում, ցավոք այդպես է, ու միշտ է այդպես եղել, այնպես չէ, որ հիմա է այդպես դարձել։ Ինչ որ մի էտապ քո ճանապարհի ընթացքում եղել է, որը համարում ես այդ դժվարությունների գագաթնակետ, ու որը հաղթահարել է քեզ համար շատ կարևոր նշանակություններ։ Դե հա, գերխնդիրներ եղել են, խնդիրներ, որոնք առաջին հայացքից թվում էր, թե անլուծելի են նույնիսկ,
Բայց այսպես սկսում ես անել գծիկը քիչ-քիչ քանդվում է, այդպես գտնում ես ինչ-որ մի ելք ու հարթում ես քո ճանապարհը. Մկոթվում է չկա կերպար, որը դու չես խաղացել, հատկապես վերջին տարիներին, երբ շատ ավելի շատ սկսեցիր ներկայանալ նաև դրամատիկ կերպարներով, արդեն շատ ավելի լայն դարձավ քո գունապնակը, թե կատակերգական դերերը, թե բազմաժանր, թե դրամատիկը, ու թվում է այսպես չի մնացել դուր, որը բացած չլինես, այնուամենայնիվ քեզ համար կան դռներ, որը դեռ ուզում ես բացել, դերեր, որոնք ինչ որ առումով երազանք կամ նպատակ են քեզ համար։ Իհարկե կան դերեր, ու այդ դերերը շատ-շատ են, այդ դերերը անվերջ են, իսկ ասեմ, նույնիսկ ինձ հաճախ տանջում են մտքեր, օրինակ, որ ես խաղացել եմ տարիներ առաջ ինչ-որ մի կերպար, նայում եմ ասում, բայց ես այլ կերպ պետք է մոտենայի այս հարցին, այլ կերպ, չնայած որ բոլորի կողմից սիրված կերպարներ են, այնուամենայնիվ այդ որ այ հիմա լիներ սա, այ հիմա ես այլ կերպ կմոտենայի, այլ կերպ կզգա այդ կերպարը, կան շատ կերպարներ, իհարկե ամենա ցանկալի այդ աշխատանքային պրոցեսը, որ ուզում եմ, որ տեղի ունենա, դա դասական, հնարավորինս դասական ստեղծագործությունների մեջ հանդես գալն է, ոչ թե դրամատիկ, այլ երգիծական, դրա մասին չեմ ասում, ընդհանրապես շատ եմ սիրում տրագիկոմեդիա այդ ժանրը, երբ որ դու ծիծաղեցնում ես, ուրախացնում ես, եւ երբ որ ժամանակը գալիս է, այնպես ես կարողանում լրջացնել, և դրա համար պետք է շատ մեծ էներգիա ու փորձ, որ կարողանաս դա անել և հանդիսատեսը քեզ հավատա։ Կինոյում դա ավելի իհարկե հեշտ է, բայց թատրոնում պետք է ամեն անգամ քեզ ծռես, դզես, դա այդ ամենի մեջով նորից կրկին փորձես անցնել, որ պակաս չստացվի նախորդ ներկայացումից։ Ինչ-որտեղ որոշեցի նաև ուսումը շարունակել հենց այդ պատճառով, որ շանս ունեմ, հնարավորություն ունեմ խաղալու այդ կերպարները, որը որ միշտ ցանկացել եմ խաղալ, և իսկ մենք հիմա այդ պրոցեսի մեջ ենք, ու շատ լավ պիեսներ ենք ուսումնասիրում, ու շատ խորը, բավականին խորը։ Մեր օրերում, երբ նոր սկսող մարդիկ խուսափում են ուսումից և ասում են, որ պրակտիկան ամեն բան կլրացնի, ինչ-որ առումով բացառիկ երևույթը, որ քո չափ ճանապարհ անցած մարդը գնում է ուսում ստանալու, իհարկե միշտ պետք է սովորել, միշտ պետք է կրթվել, և դա խոսում է առաջին հերթին քո աշխատանքի հանդեպ ունեցած վերաբերմունքի մասին, բայց մենք այնքան ենք տեսել այդ ձեռքի հետ վերաբերմունքը, որ պրակտիկան ամեն ինչ կլրացնի, որ երևույթը որպես այդպիսին բացառիկ է դառնում, ինչ է քեզ ստիպեց այսքան փորձ ունենալով հանդերձ գնալ սովորելու, որովհետև դու հիմա մի կարգավիճակում ես, երբ քեզնից պետք է սովորեն։ Երբեք չեմ ասում, թե այս հաջողված նախագիծը արեցինք, էլ ինչ էլի մարդ, էլ ինչ անես։ Երբեք արեցինք, շատ լավ է, հաջողված է, շատ լավ է, շարժվում ենք առաջ։ Այդ կարգավորումներով, եթե քեզ զինում ես, երբեք չես կարող մտածել, որ ինչու սովորեմ։ Մանավանդ այդ կարգի դպրոցում, ըստիս ես լավագույն դպրոցում եմ հիմա սովորում, ու շատ շնորհակալ եմ, որ ինձ վստահեցին իմ ղեկավարները, վարպետները, հնարավորություն ունեմ այդ մարդկանց հետ անցնելու մի հրաշալի ճանապարհ, շատ բարդ, շատ փշոտ, բայց այնպիսի մի ճանապարհ է, որ ամեն անգամ, երբ որ վերադառնում եմ Հայաստան, ես զգում եմ իմ աշխատանքի հենց շրջանակներում, թե ինչ մեծ տարբերություն է, թեկուզ նույն ներկայացումը խաղում եմ, ասենք հիմա մինչև գնալս, և վերադառնալուց հետո արդեն այլ զգացողություններ են, որովհետև այդ մեկ ու մի քիչ ավել ամսվա ընթացքում այնպիսի գերծանրաբեռնված ենք լինում, այնպիսի բան աշխատանքներ ենք կատարում, և հնարավոր է, որ կապ չունի դու ով ես, դու այնտեղ ուսանող ես, բոլորի հետ հավասար, պետք է այդ պրոցեսներում մասնակցես, պետք լինի սեղան, տեղափոխես, պետք լինի լույսը, փոխես, հետո 5 րոպե անց
կերպարանափոխվես ու խաղաս քո դերը, որը որ պետք է խաղալ ու շատ համոզիչ, որովհետև չես կարող խաբել այնտեղ, այնքան փորձառու, այնքան հմուտ են լավագույններն են, որ միանգամից կասեն, չէ, դու ստում ես, նա վերանայ։ Մկո, դու շատ համեստ մարդ ես ու այդ մասին քեզ ճանաչող յուրաքանչյուր մարդ հա կարող է փաստել ու այն մարդկանցից չես, որը հայտնիությունը օգտագործում է, բայց ամեն դեպքում քեզ համար ինչ որ առումով սովորություն է դարձել, որ դու հայտնի ես, որ քո հանդեպ կա պատկառանք, որ քեզ ճանաչում են բոլորը եւ յուրաքանչյուր տեղ, երբ որ դու մտնում ես, արդեն ունես որոշակի կարգավիճակ։ Ու հայտնվում ես արտերկրում դպրոցում ուսանողի կարգավիճակում, որտեղ այն կարգավիճակը, որին դու սովոր ես, զրոյանում է։ Ինչ էր սա քեզ համար նշանակում։ Սա էլ է դպրոց, որը պետք է անցնել, որովհետև այդ օրգանիզմը այդ ամենին սովորում է, եւ եթե նույնիսկ եթե դու այդպիսի մարդ չես, որ այդ ամենից այդպես թռչես օթերով ու ասես, որ դե մի քիչ այլ կերպ բարևեմ, որովհետև ես հայտնի եմ կամ չուր ընդհանրապես վերաբերմունքդ կյանքի եւ մյուսների հանդեպ, միևնույն է, լճանում ես ժամանակի ընթացքում, ծույլ ես դառնում, որովհետև մարդը այդպես է։ Ես խնդիր չունեմ, ես չեմ վախենում այդ պրոցեսից ու շատ հետաքրքիր էր, որ դե բնականաբար դե էջերս նայում են, հասկանում են հետևորդներից քանակը, թե ինչ եմ ես անում այնտեղ, նոր պրոյեկտներ, նոր նկարներ եւ այլն եւ այլն։ Հիշեցի մի պատմություն, երբ որ վարպետս Սերգեյ Վիտալիևիչ Շենտալինսկին եկավ դասի ու ասեց, մտա խանութ ճանապարհին, ասում հայերի խանութ է, ու մտքովս անցավ, այս մարդկանց ցույց տամ, էլի տեսնեմ ճանաչում են թե չէ, հիմա ես չեմ կարող խաղալ ինքը, այնպես այդ էմոցիաները, այնպես ասես, չեք պատկերացնի իրենց այդ ինչ կատարվեց այդ պահին, երբ որ տեսան, որ դու ես, ու հիմա ինձ սկսում են ինչ-որ բաներ, նվերներ են տալիս, համոզում են, խնդրում են, միասին եկեք մեր մոտ, մենք շատ ենք սիրում, մենք վայ, կզանգեք մի հատ խոսենք իր հետ, մի կերպ խանութից դուրս եկա, հետևից ասում են ինչ-որ բաներ էին, դեռ վարդի թերթիկներ են, դե ինքն էլ շատ պատկերավոր է, պատվում է ամեն ինչը, ինչ-անոց Ալեք Տավակովի առաջին շրջան ավարտներից է եղել և ունեց պատիվ ինձ համար Ռայկինի դպրոցում, լավագույն դպրոցում ստիս, ու այդ վարպետի մոտ անցնել այդ ճանապարհը։ Երբ որ եկավ այդ ուսումնական պրոցեսը, գնացի վերապատրաստման, շատ լավ ճիշտ խոսքեր լսեցի Կոնստանտին Արկադիևիչ Ռայկինի կողմից իմ վերաբերյալ, յուրաքանչյուրը կարծում եմ շատ վատ կզգար իրեն ու ընդհանրապես այդտեղ էլ ոտք չէր դնի, բայց ասում էր, անկեղծ այն ինչ որ կար, այդ պահին ես ինչպես որ պատրաստված էի, ինքը իր կարծիքը հայտնեց ընդամենը, ճիշտ է, ինքը մի քիչ շատ այդպես ուղիղ ու ճիշտ այդպես հնարավոր է, որ իր խոսքը մի քիչ շատ ավելի կոպիտ լինի, բայց դա ինձ ստիպեց մեկ անգամ ևս գնալ այնտեղ ու արդեն շատ լուրջ նպատակներով, եւ դա գնահատվեց իր կողմից եւ բոլորին մի այդ ժողովներից մեկի ժամանակ օրինակ բերեց ու ասեց, որ խնդրեմ, մենք իրար շատ վաղուց ենք ճանաչում եւ բոլորդ օրինակ վերցրեք այս մարդուց, ով շատ-շատ բաների է հասել, բայց մենք երկար խոսակցություն ունենալուց հետո ինքը կրկին եկավ մեր մոտ ու մենք նրան գրկաբաց ընդունում ենք։ Որն է ամենադիպուկ քննադատությունը, որ լսել ես քո հասցեին եւ ընդունել։ Դա, այսպես շատ սառը ցնցուղ էր, որը ասում եմ, ինձ շատ օգնեց ու ես էլ ասեցի, որ ձեր խոսքերի շնորհիվ ես նորից եկա այստեղ։ Այդ սառը ցնցուղը հենց ի սկզբանե ուղղորդեց, որ պետք է գնալ ուսման, թե սկզբում նաև ինչ-որ առումով այդ հակադրությունը ստեղծվեց սառը ցնցուղի հանդեպ։ Ինքս իմ մեջ ես հակադրվեցի, ես ինքս իմ մեջ հասկացա, որ ես պետք է հաղթարեմ դա, որովհետև ինձ վրա դա ծանր բեռ կմնա։ Եվ ես հիմա անում եմ այն, ինչ չի ստացվել այդ ժամանակ, այդ վերապատրաստման ժամանակ, հենց հիմա փորձում եմ դա ջարդել և ի ուրախություն ինձ անցած անգամ ստացվեց ու շատ լավ ստացվեց, երբ որ կերպարել, որը որ ընդհանրապես ինձ այդ կապ չուներ ու Ռայկին ասեց, թե ինչի եք Մկոյին ընտրել հենց այս կերպարի համար, երբ որ այդ կերպարը շատ թափանցիկ, շատ
փոքրիկ գեղտոտ կերպարը, որ այս մարդուն էլ նայեք բոյով ազնիվ դեմքով, բան, ու ասես լավ, դե մի հատ փորձենք տեսնենք էլ ինչ կլինի, ու ես միանգամից դարձա այդ մարդը, այդ կերպարը, ու այդ օրվանից սկսած ընդհանրապես էլ ոչ մի խնդիր ու թեմա չառաջացավ, թե որ մկոն պետք է խաղարես դերը, թե չէ։ Մինչև վերջ գնացինք ու շատ լավ ձևով, շատ լավ կերպով ներկայացրեցինք ու բնականաբար գերազանց գնահատականներով վերադարձա այս տանը։ Իմ հաղորդման ժամանակ էլ, հա, թե ես, թե իմ հյուրերը առիթ ունեցել ենք անդրադառնալու քո բացառիկ համեստությանը, որովհետև հատկապես երբ խոսում ենք աստղային հիվանդության մասին, որպես հակառակ օրինակ միշտ յուրաքանչյուր մարդու մտքին գալիս ես դու, որովհետև շատ բարդ է այդ աստղային հիվանդությունը չունենալ, ունենալով այն բացառիկ հեղինակությունը, որը ունես դու։ Ես քեզ ճանաչում եմ մոտավորապես 10 տարի, եւ առնվազն այս 10 տարվա կտրվածքով կարող եմ ասել, որ երբևէ որևէ դրսևորում քո կողմից չեմ տեսել։ Որտեղ է այդ գաղտնիքը, որովհետեւ մարդիկ մի դերից անգամ այնպես են փոխվում, որ քեզ թվում է, որ երեք նույն մարդու հետ չես շփվում։ Երևի դաստիարակությունը չի ներում այլ կերպ լինել։ Հետո այդ ամենին վերաբերում ոչ թե պետք է առաջին հերթին, ես ճիշտ է շատ կարևոր է ինչով ես դու զբաղվում, բայց առաջին հերթին մարդը պետք է մարդ լինի, ինչքան շատ բան ես իմանում, թե գրականությունից, թե ուսումնասիրում ես տարբեր պատմություններ, մարդկային կենսագրություններ, չես կարող այլ կերպ լինել, որովհետև ամեն ինչ մի օր կարող է վերջանալ, ինչքան էլ ասենք մեկ մի դեր է խաղում, փողոցում ճանաչում են, բայց մի օր գալու է, որ այդ նախագիծը կվերջանա ու այդ ամեն ինչը այդպես իր համար էլ շատ ցավոտ կլինի, երբ որ ինքը վերաբերում է իր աշխատանքին, այդպես շատ այդպես դողում է իր աշխատանքին, ոչ թե դողում է, այլ մեծամտանում է, ու հետո այդ ամեն ինչը վերջանում է, վերանում է ու իր համար շատ մեծ այդպես դեպրեսիվ երևույթներ կարող են առաջանալ։ Պետք է հոգեբանորեն էլ պատրաստ լինել այդ ամենին, փառքին, այդ վերաբերմունքին, որ անընդհատ դու մտածում ես, որ հիմա պետք է մտնեմ ու ինձ ճանաչեն։ Չէ, հնարավոր է, որ այդ մարդը հեռուստացույցին դիտում, կամ ասենք դու հայտնվում ես մի վայրում, որտեղ քեզ չեն ճանաչում, որպես դու ասենք Հայաստանում շատ հայտնի մարդ ես, գնում ես մի քաղաք, որտեղ ոչ ոք քեզ չի ճանաչում, ու ինչ, վերջացավ կյանքը, չէ, պետք է մարդը ինքն իրեն պատրաստի այդ ամենի համար։ Դա արդարսարակ է, աստղային հիվանդությունը շատ ծիծաղելի երևույթ է ինձ համար։ Եթե խորը մարդ է լինում, եթե բանիմաց մարդ է լինում, կխուսափի այդ ամենից եւ իհարկե կհասկանա, որ հանդիսատեսի համակրանքի, ծափահարությունների, ուշադրության շնորհիվ է ինքը հայտնի։ Ընդհանրապես պետք է գնահատես իհարկե ինչով որ դու զբաղվում ես ու հասկանաս, թե դու ինչ որտեղ ես գտնվում, դա մարդու համար անհրաժեշտ է, իհարկե, բայց երբ որ դա ազդում է հարաբերությունների վրա, դա չի կարելի, իհարկե, լավ չէ, բացասական երևույթ է։ Ժամանակին հեռուստատեսության դերը շատ ավելի մեծ էր, ու քո դեպքում էլ կարող ենք ասել, որ մի գիշերում հայտնի դարձար, դա ամանորի գիշերը մեր բակը ֆիլմը ցուցադրվեց, ու քեզ շատ մեծ հայտնիություն բերեց, որին գուցե պատրաստ էլ չէիր, այդ ժամանակ, երբ արթնացար, ու հասկացար, որ հայտնի ես, շոկը ինչպես անդրադարձավ քեզ վրա։ Բացասական էր բավականին, ես հիշում եմ, շատ անսովոր էր, երբ որ ճանաչում էին ու այդպես զգացողություն էր, որ հանգիստ կյանքը վերջացավ, ու այդպես ինչ-որ խանդավառությամբ, ուրախությամբ, որ այդ ֆրազները այդպես կրկնում էին բարձրաձայն, որ ինձ տեսնում էին, ողջունում էին, մտածում էին, որ ես շատ կշոյվեմ ու կուրախանամ դրանից, իսկ ես հակառակը ավելի էի ճնշվում, եւ այդպիսի մի բան կա, էլի, երբ որ տեսնում են մեկը ինչ որ դեր է խաղում, դե ես փառք աղուց անցել եմ արդեն, այդ որ խաղացել եմ բազմազան դերեր, այդ ստերեոտիպը ոնց որ կոտրել եմ, բայց շատ հաճախ, երբ որ մեկը խաղում է ինչ որ մի կերպար, մտածում եմ, որ ինքը կյանքում էլ է այդպես, չէ, ասենք շատ հայտնի դեպքեր կան, որ մեր անվանի դերասանները մտել են ինչ որ խանութ կամ ինչ որ փողոցում քայլելիս մոտեցել են ինչ-որ կանայք, սկսել են ինչ-որ անիծեր թաղեն քեզ, բան, որ դու այդ աղջկան
Te ասենք դե մակարդակ է, էլի, եթե հենա մի կամ, բայց ուզում ասեմ տպավորություն կա, իհարկե որ այդ մարդը այդպեսին է, ես ուրիշ բան ասեմ, ավելի վատ, ավելի տխուր բան, երբ որ դերասանի մոտ է այդ մնում, այսինքն մեկը խաղում է ինչ-որ կրիմինալ սերիալում, իրեն թվում է, թե ինքը այդ աշխարհի ներկայացուցիչ է, ու շատ ծիծաղելի է, որ փողոցում նայում ես ինքը այդ լուրջ դեմքով սերիալի, էլի նայում է կողքիններին, բան, էլի ինչ անի, էլի հետները ունիկալ երևույթներ իհարկե կհանդիպես, բայց դե հիմա այդ է։ Քո այս համեստությամբ ինչպես ես կարողանում լեզու գտնել այդ մարդկանց հետ, որոնց մասին հիմա խոսում ես, աստղային հիվանդությամբ տառապող մարդկանց հետ, որոնք քեզ շատ-շատ են շրջապատում։ Փորձում եմ չգտնել, առաջ գտնում էի լեզու հնարավորինս, բայց հիմա ոչ թե հոգնել եմ, այլ սխալ է դա։ Չգիտես թե օրինակ ինչ նկարանման խումբ քեզ բաժին կհասնի, կամ ինչ զուգընկեր կունենաս, պարզվում է նա ասենք 4 ժամ ուշանում է, դու ինչ իմանաս, ապահովագրված չես կյանքի ընթացքում, փորձի այդ ձեռքբերումը եւ այդ ամեն ինչը անցնելուց հետո ձևավորում ես ինքդ եւ ձևավորվում է աշխատելա ոչ, օրինակ որոշում ես, որ եղավ այդ անհաջող նախագիծը, ինչի պատճառով եղավ, ահա այս թիմի հետ չեմ աշխատում, այս մարդը չեմ աշխատում, որովհետև ինքը փորձերից ուշանում է, այս մարդը ցանկալի չի աշխատել, որովհետև բարդ է, մարդու հետ բարդ է, եւ լեզու գտնել, եւ որպես զուգընկեր ինքը վստահելի չէ, իսկ այս գործում վստահությունը ու այդ իմանաս, թե ում հետս այդ ճանապարհը անցնում, շատ մեծ նշանակություն ունի, ովքեր են կողքդ կանգնած, ում ես դու առաջ տանում եւ ով է քեզ առաջ տանում, այդ ամեն ինչը եթե ապահովես, ավելի հանգիստ աշխատես ապագայում, իհարկե։ Մկոն Մկրտիչ Արզումանյանը ինքն իրենով բրենդ է դարձել, ու մոտ 4-5 տարի առաջ սկսվեց Մկրտիչ Արզումանյանի ռեբրեդինգը, հենց այդ ժամանակ, հա, ավելի շատ Մկոից դարձար Մկրտիչ Արզումանյան նաև հանրությանը ներկանալու տեսանկյունից, ու երկիծական դերերից անցում կատարեցիր դեպի դրամատիկ դերեր, այստեղ հանդիսատեսը բացահայտեց նոր շերտեր իր սիրելի դերասանի մեջ, բայց շատերի մոտ նաև եղավ այդ չընդունելու պահը, գալիս են ներկայացմանը, քեզնից արդեն ակնկալում են հումոր, բայց դու ունես ասելիք ոչ հումորային դիրույթում, սա քեզ համար վիրավորական է։ Բացարձակ չէ, կսովոր են հավատարիմ հանդիսատեսը միշտ ինձ հետ կգա, իսկ ով որ սպասում է ու չի գալիս, ես իր համար չեմ աշխատում, վաղուց արդեն չեմ աշխատում, իհարկե պետք է ընտրել այնպիսի գործեր, իհարկե շատ ավելի լավ կլինի, երբ որ ունիվերսալ կլինի այդ ամենը, բայց անել այն, ինչ ինձ դուր չի գալիս գումար աշխատելու համար, անկեղծ ասած չեմ ուզում, չեմ ուզում գնալ մեծ մասի այդ սպասեն, որ գալու են ինձ հարստացնեն այդ մարդիկ, վերաբերվեմ իրենց այդպես, որպես ոչ թե որպես հանդիսատես, այլ ինչ-որ մարդիկ, ովքեր ինձ հարստացնում են, չէ, ես որ դուրս եմ գալիս բեմ կամ նկարահանվում եմ, ես դրա մեջ կյանք եմ դնում, իմ առողջությունն եմ դնում, ու ես հենց այդպես էլ վերաբերվում եմ այդ ամենին, մատների արանքով չեմ նայում, իսկ երբ որ ես հեշտին գնամ, չեմ հարգի, էլ արդեն անհարգանք է դա, եւ քո աշխատանքի հանդեպ, եւ հանդիսատեսի հանդեպ։ Ամեն դեպքում ասոցիացիան շատ հզոր է, ու այս պարագայում քո ասոցիացիան երկիծական դերերի հետ շատ մեծ է, այսինքն այնքան շատ ես խաղացել, որ մարդիկ ակամայից, երբ որ ասում են Մկրտիչ Արզումանյան, դրամատիկ դերեր չեն պատկերացնում, անկախ նրանից, թե դու դա որքան լավ կխաղաս, քեզ համար որքանով էր բարդ անցումը։ Բարդ է, շատ բարդ է անցնում, որովհետև յուրաքանչյուր կադր նկարվելիս, օրինակ Քաոսում որ նկարահանվեցի, առաջին լուրջ կերպարն էր այդպես, ըստ իս ամենադժվար կերպարներից էր, որովհետև ինձ համար, որովհետև օրինակ մյուս կերպարներում ինչ-որ մի բան կար բռնվելու, չգիտեմ, մեկը ինչ-որ խաղամոլեր են, մյուսը ինչ-որ ցնդած այսպես էմոցիոնալ մարդեր, այսինքն կարող ես բռնես այդ գծերը ու տանես առաջ, զարգացնես անընդհատ։ Սմբատի կերպարը շատ լուրջ, այդ իր մտքերի մեջ, այդ այն բաները ինչ տեղի ունեցել իր
հորը մոր հետ, այդ կոնֆլիկտները, հետո իր ընտանիքը այնտեղ, հետո վերադառնում է, ամենը ծանր բեռը իր ուսերին են գնում։ Շատ բարդ էր, բնականաբար ես այդ երկար ճանապարհը երկիծական դերերում հանդես գալուց հետո հայտնվեցի այդտեղ, որտեղ պետք է շատ համոզիչ լինել եւ բայց թե պետք էր փորձել, պետք էր ինչ-որ մի բանից սկսել։ Հյուսիսային Պողոտայի բանտարկելը ավելի շուտ սկսվեց, սկսեցին խաղալ, հետո նոր եղավ քաոս, հա, այնտեղ էլ շատ բարդ դերասանի համար, ընդհանրապես Նիլ Սայմոնը գրում է դերասանի համար ամենաբարձ ստեղծագործությունները ու պոլուտոների մեջ, այսինքն դու այնքան նուրբ պետք է այդ ամենը զգաս, վերաբերվես ու այնքան մաքսիմալ լարված լինես, որ կարողանաս ճիշտ ձևով այդ դրամատուրգիան մատուցես։ Պետք է քո հետևից տանես ու լավ բաներ փոխանցես, մակարդակով բաներ փոխանցես։ Օրինակ ես հիմա անում եմ պրոյեկտներ, որոնք ըստիս ֆինանսական առումով ինձ վնասում են։ Բայց ես գնում եմ այդ ճանապարհը, որովհետև ես այս պահին զգում եմ, որ այս սա է պետք, իմ հանդիսատեսին էլ է սա պետք, հավատարիմ հանդիսատեսը, եթե իմ հետևից գալիս է, կապ չունի այդ դա լայն մասաներ են կազմում, թե չէ, ես կգնամ, սա է այս պահին, ես սա եմ ձեզ տալիս, այս լույսն եմ փոխանցում, կամ այս խոսքն եմ փոխանցում, կամ ուզում եմ, որ ուրախալի լինեք, այս աշխատանքը շատ պետք է այս պահին մեզ։ Կարող էի մեկ շաբաթում նստել երկու կամ երեք այդպես շոու ծրագրեր գրել, որի ձևերը շատ լավ գիտեմ, հնարքները գիտեմ, ինչպես պետք է գրավել այդ լայն մասաներին։ Ներկայացումներ կան կամ եղել են, օրինակ Հյուսիսային Պողոտայի բանտարկելը իմ ամենասիրելի ներկայացումը, բայց մարդիկ շատ ծիծաղելու ետևից էին եկել։ Ու բնականաբար եթե չեն ստանում այդ պորցիան, չէ՞, չափաբաժինը չեն ստանում, ինչ որ ձևով և նեղացած, և տխուր, և մտածելով, թե մենք ուրիշ բան ենք ուզում, գնում են, բայց դա ախր մարդկանց մասին է ու այնքան նուրբ ստեղծագործություններ են, որ նախ առաջին հերթին ինձ է հետաքրքիր դա ամենը, այդ ամենը խաղալ, այդ ամենով անցնել, հետո դե թատրոն է, օրինակ հրեշը լուսնի վրա նույն զգացողությունները լինում են մեկ-մեկ, բայց երբ որ առաջին այդ րոպեները անցնում են ու մարդիկ մտնում են այդ թեմայի մեջ, վերջում արդեն չեն ուզում լեգենդալիչը ու երկար այդպես ծափարությունների, մենք արդեն 50-րդ այդպես խոնարհումից հետո նոր որոշում ենք պաչիկներ ուղարկելուց հետո նոր որոշում ենք լեգեն, որովհետև հնարավոր չէ այդ գործը չսիրել, ասենք ամեն ինչ չէ, որ պետք է հռհռաս։ Այդ շոուները ես արել եմ ժամանակին, շատ լավ ստացվել են, այդ ամենից գումարները աշխատել ենք, պատկերացնում եք, հիմա ես վերադառնամ 20 տարի առաջ, թե ինչ եմ արել այդ ամենին, ու սկսեմ հիմա այդ դրանով զբաղվել։ Ես առաջինը ինքս ինձ չեմ հարգի, այդ խաղի մոտեցման ձևը, չէ, այդ որ համարյա կավեն է, կավենը երբ է եղել իմ կյանքում, 1995 թվականից սկսել ենք կավեն խաղալ, ասենք ինչքան բան է անցել, ինչքան բան եմ ես ուսումնասիրել, դա ըստիս դեգրադացիայի ամենա դրասանի ամենա լայն դրսևորումն է, որը որ ես միշտ դրանից խուսափում եմ ու անում եմ անընդհատ այնպիսի բաներ, որ նոր լինի եւ հանդիսատեսի համար եւ ինձ համար։ Օրինակ հրեշը լուսնի վրա կազմակերպեցինք այնպես, որ այդ ֆինանսական առումով ինքը մարդկանց ավելի հարմար լինի, բայց միևնույն է, բոլորը ձգտում են երկիծանքի, այդպես ինչ որ դրական լիցքերը իհարկե հաղթում են, բայց թե իհարկե նաև պետք է լրջանալ, երբ որ պետք է, այսինքն կրթվել, կարդալ, մի քիչ խորը իմանալ, մի քիչ խորը կյանքին վերաբերվել, հասկանալ վաղվա օրը այդպես վերելուցել, որ նախորդ օրվա պես չլինի, ասենք, անհաջող, բացակայում է։ Քո այն կերպարները, որոնք ստիպել են մարդկանց այդպես շատ ծիծաղել, ուրախանալ, հիմա քեզ խանգարում են ներկայացնել։ Բացարձակ, չէ, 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 չէ։ Երկիծական ժանրը ամենաբարդ ժանրն է ու իմ ամենասիրելի նաև։ Հետաքրքիր է իհարկե դրամա խաղալը, բայց երկիծական ժանրը շատ բարդ է։ Դու դուրս ես գալիս բեմ, վերցնում ես ինչ-որ մի հատ բարձր կետ, ու այդ բարձր կետը պետք է տանես մինչև վերջ։ Եթե հանկարծ թուլացրեցիր, ամեն ինչ քանդվում է։ Այսինքն դու դուրս ես գալիս ու անընդհատ պետք է գործես, պետք է գործես, պետք է գործես։ Բայց դրամատիկ պիեսներ, օրինակ,
դուրս եկավ բեմ, նայեց, զուգ ընկերոջը, խորհեց մի քիչ. Այդ ընթացքում ինքը հանգստանում է, նստեց մի քիչ, ծխախոտը բացեց, նայեց էլի նորից. Այդ ամեն ինչ այդ պաուզաները հնարավորություն են տալիս հավաքվելու, ավելի ուժերը բանանելու, ճիշտ ձևով շարունակելու, զարգացնելու ու տանելու դեպի վերջ, իսկ երկիցականում դու իրավունք չունես, միանգամից պետք է 10 մինչև վերջ պահես։ Իդեալական, ինձ համար իդեալական ոճը դա տրագիկոմեդիան ասում, որ ամենա, ինձ համար ամենա հարմարավետն է ու ամենա դժվարը ըստ իս։ Քո կարիերայի մանկումներ ունեցել ես։ Դերասանի կյանքում դա նորմալ բան է, կարծում եմ, որովհետև եւ լինում են եւ հաջողված նախագծեր եւ անհաջող նախագծեր եւ դու բացարձակ չես կարող այդ ամենի դեմը առնել, անկումային չէ։ Կարող եմ որակավորել օրինակ միջին կարգի։ Ես դե հասկանում եմ, ինչ եմ անում այդ պահին, ինչ պոտենցիալ ունի այդ դերը, այդ նախագիծը ու ինչ կարող էր ունենալ։ Օրինակ հեռուստատեսային նախագծերում միշտ ամենաշատը, որ ինձ տանջում է, այդ միտքն է, որ օրինակ այս կերպարը կկարողանայի խաղալ գեղարվեստական ֆիլմում, լիամետրաժ ֆիլմում։ Ինչ որտեղ ափսոսում եմ, որ այդ արագության մեջ, դե TV-ն իր օրենքներն ունի, իր աշխատելաոճն ունի, կամ պետք է ընդունենք դա, կամ պետք է չընդունենք։ Գովազները կամ պետք է ընդունենք, դիտենք, կամ պետք է չընդունենք, չդիտենք։ Որովհետև այդ թեմայով նախ շատ եւ վիճել ենք եւ մի ընդհանուր հայտարարի ենք եկել, կոմերցիոն հեռուստաընկերությունները չեն կարող գոյատևել առանց այդ ամենի։ Իհարկե կարելի է ամեն ինչ շատ գրագետ ու գեղեցիկ ներկայացնել ու մատուցել, բայց դե հիմա կոպիտ ասած մենք այն ինչ ունենք, ցավոք։ Անդրադառնալով կարգին հաղորդմանը, հա, որը քո կարիերայում ֆունդամենտալ դեր ունեցավ, թե հանդիսատեսը ինչպես կընդունի հենց այդ տարիներին, հա, կարելի ասել, որ մտակ բոլորի տուն։ Բայց կարգինի հետ կապված կար նաև մի քննադատություն, որ այն կերպարները, որոնք որ կերտում էիք դու եւ Հայկոն, մի կողմից հանդիսատեսը պետք է տեսներ ինչպիսին չպետք է լինել, մյուս կողմից միևնույն է, հա, շատերը սկսեցին կրկնօրինակել, շատ բարակապակցություններ դարձան բոլորի հիմնական գործածելի բարակապակցությունները։ Սա քեզ համար ինչ էր նշանակում ու ինչ ես կարծում, բացասական ազդեցություն եղավ հանդիսատեսի վրա կարգին հաղորդումից։ Շատ անգամ ինչ որ մեղադրում են այդ կարգի այդ ձևաչափի նախագծերը, իհարկե մեծ ազդեցություն ուներ կարգին հաղորդումը ու ինչ որս ունի, բայց կարծում եմ, որ այդ աշխատանքները պետք է տանը տեղի ունենան, այսինքն եթե տնից դուրս է գալիս երեխան, երեխան հնարավոր է, որ ամենավատ բաները սովորած, այդ ամենավատ բաներով զինված վերադառնա տուն, այսինքն ինչ երեխային դուրս չթողնել, թե ինչ անել, չէ՞ որ եւ կսովորի հայոյել, եւ ինչ որ բաներ օգտագործել, եւ ծխել, այսինքն եթե տանը այդ աշխատանքը տեղի չի ունենում, մեղադրել դրանում այն կոմերցիոն նախագծերը, որոնք եթեր են հեռարձակվում, դա մի քիչ այն չէ։ Իհարկե բնականաբար ես նաև չեմ բացառում, որ կային պատմություններ մեր այդ աշխատանքների մեջ, որոնք ես օրինակ հիմա նայում եմ, ասում եմ, իզուր ենք մենք դա նկարահանել, դա էլ կա։ Այսինքն ես չեմ վերաբերվել, որ կարգին այդ հանկարծ չկպնեք, ոչ, ես ամեն ինչը քաջ գիտակցել եմ եւ այդ ժամանակ, երբ որ կարգինը այդ ամենա ծաղկուն ժամանակահատվածն էր ապրում, բայց թե իհարկե TV-ն ունի իր ազդեցությունը եւ հեռուստատեսային վերջին նախագծերը, որտեղ որ ես մասնակցում եմ, շատ ուրախadir մենք հետեւում ենք այդ ամենին, որ նախագիծը լինի ընտանեկան։ Իհարկե եթե լինեն նախագծեր, որտեղ եւ այն կլինի եւ կմատուցեն գրականություն, որտեղ այդ սիրված մարդիկ, ումից որ այդ ամենը լսել են, ասենք, միտեղ ինքը սքեչում, չէ, այդ բառապաշարով խաղում է, իսկ հաջորդ նախագծում ինքը մատուցում է ու ասում է, որ սա է ճիշտը, իսկ այն ժամանցային ինչ-որ բան է մենք ծաղրում ենք,
Եթե ինչ-որ համեմատելու բան լինի ու եթե տարբեր բաներ լինեն, անկախ քեզնից ավելի շատ այդ ամենին կգտնես, քան ասենք այդ ժամանցային նախագծերին։ Ժամանակին Հայաստանի լավագույն թիմերից մեկը համարվում եք դու եւ Հայկոն, շատ սերտ էր, հա, եւ ձեր ընկերությունը եւ գործընկերությունը, ու շատ անսպասելի էր, երբ որոշեցիք առանձին նախագծեր սկսել, երկուսդ էլ այնքան կորեկտություն ունեցաք, որ երբեւե չմեկնաբանեցիք, թե ինչ եղավ, ու այս առումով ես չեմ էլ հարցնի այդ մասին, որովհետև գիտեմ, որ ոչ դու, ոչ Հայկոն այդ մասին չեք խոսի, որովհետև դա այն էր, ինչ մնաց ձեր ներքին խոհանոցում, բայց այդ էտապում, երբ եղավ բաժանումը, հանդիսատեսնել, ինչ որ առումով բաժանվեց երկու թևի եւ առանց իմանալու, հա, ինչ է եղել, կոնֆլիկտ եղել է, չի եղել, ով է մեղավոր, ով մեղավոր չէ, ենթադրությունների հիման վրա սկսեցին ուղղորդվել, հա, մի մասը քո կողմից էր, մյուս մասը Հայկոյի կողմից էր, եւ սկսվեցին քննարկումներ, սկսվեցին ինչ որ առումով նաեւ բացասական խոսակցություններ, որոնք անհասկանալի էին, թե որտեղից են սկիզբ առնում։ Այդ էտապը քեզ համար ինչ էր նշանակում, որովհետեւ կարծես քո առաջին բախումը լիներ բացասական ալիքի հետ։ Նորից էլի ստեղծագործական այդպես կյանքի զարգացումներից մեկն էր, որը կարող էր լինել, եթե չլիներ այդ ժամանակ, հնարավոր է, որ լիներ շատ ավելի ուշ ու շատ ավելի հետևանքներով։ Այդպես որոշվեց այդ պահին, ու ամեն մեկս անցավ իր գործին, ամեն մեկս ինքը իր գործով զբաղվեց, իր ֆիլմերը նկարեց, ես իմ աշխատանքով զբաղվեցի, այդպես, ու բավականին մեծ քանակի նյութ ենք թողել հանդիսատեսին։ Ես ուզում եմ մի բան ասել, էլի պարզապես ռոլերի մոտ ինչ-որ տպավորություն է, թե մենք չաշխատեցինք միասին, չհամագործակցեցինք այլևս, եւ դրա պատճառով կարգինը չշարունակեց գործել, դա այդպես չէ, այդ մենք կամել ենք, այսպես ասեմ, կարգին հաղորդումը, միասին եկել ենք այդ եզրակացությանը, որ պետք է արդեն դադարեցնենք, որովհետեւ նախ նյութ չունենք, անեկդոտները, որոնք որ նկարահանման ենթակա էին, արդեն նկարահանված էին, հազարից ավել անեկդոտներ ենք նկարել։ Եվ հետո արդեն անցանք կարգին սերիալին, որովհետև պետք էր մեզ շաբաթը երկու եթեր ունենալ, որովհետև արդեն մեկ եթերով հնարավոր չէր դիմակայել մյուս հումորային ծրագրերին, որոնք ասենք շաբաթը 3-4 անգամ էին։ Լիամետրաժ ֆիլմ նկարեցինք Ալաբալենցը, որը մինչև օրս սիրված է ու դիտում են ու անընդհատ ասում են։ Ստեղծագործական այդպես համագործակցությունը մոտեցավ իր ավարտին։ Դե հիմա բնականաբար պատճառներ կան, ինչ-որ բաներ կան, բայց դա մեր ներքին խոհանոցն է, եւ երկու ընկեր ենթադրենք, երկու դու եղբորդ հետ, ասենք, վիճում ես ինչ-որ հարցի շուրջ։ Դա ձեր գործն է, դա ձեր ներքին թեման է։ Ասեմ, դուք ինչի պիտի իմանաք այդ մասին, թե ինչպես է դա տեղի ունեցել, առավել եւս փորձեք ինչ-որ բաներ փոխել կամ վերափոխել կամ ինչ-որ պարզել կամ ձեր ինչ, ձեզ չի վերաբերվում դա։ Իմ մտածումը այդ դա է եղել, ու ես միշտ յուրականչուր թե բարձրացրուցի ժամանակ, թե ընդհանրապես այդ կադրից դուրս է, այսպես ասեմ, իհարկե պահել եմ դա։ Հանդիսատեսը ունեցավ հնարավորություն դիտելու երկու տարբեր ուղություններ, որոշելու, թե որն է իրեն ավելի հոգեարազատ, եւ գնաց այդ մարդկանց ետևից։ Ես հենց դրա համար քեզ չհարցրեցի ինչ էր եղել, որովհետեւ հենց այդ երկու եղբոր վեճի օրինակը շատ դիպուկ, հա, բերեցիր, ու նաեւ դուք այն մարդիկ եք, որ չեք խոսի այդ մասին, բայց իմ հարցը ինչի մասն էր, հանդիսատեսի արձագանքի մասին էր։ Երբ որ հանդիսատեսը սկսեց հորինել պատմություններ ձեր վերաբերյալ, մի մասը Հայկոին էր պաշտպանում, մի մասը քեզ էր պաշտպանում, բայց դա երևի թե այն ամենա սուր էտապն էր, երբ քո հանդեպ եղան բացասական կարծիքներ։ Դե միտեղից դուրս են եկել, չէ, այդ բացասական կարծիքները, ինչ դրա դիմաց ինչ կարող ես անել։ Որտեղից դուրս եկավ դա։ Չի մանամ։ Իսկ ինչպես անդրադարձ։ Դուրս գաս փողոցում մի բան ասես, 40 րոպեից ամբողջ քաղաքը կպտտվի այդ քո ասած լուրը ու այլ կերպով քեզ կմատուցվի։ Իսկ ինչպես անդրադարձավ քեզ վրա, որովհետև մինչև այդ սովոր չի։ Որովհետև իհարկե, երբ որ
Չեմ ուզում դա ասել, հիմա սկսեմ արտահայտվել, նշանակում է, որ ես փորձում եմ ինչ-որ արդարացնել բան, բայց բացարձակապես դա այդպես չէ, ով ինձ հետ ընկերություն արել է, կարող է փաստել, թե ես ինչ ընկեր եմ, ու ես ինչ նվիրված մարդ եմ, ու ինչեր կարող եմ անել ընկերոջս համար, հանդիսատեսնել բնականաբար դրա դիմաց ոչինչ չես կարող անել, որովհետև մարդիկ, օրինակ, ես ասեմ, էլի հոգեբանորեն շատ ուսումնասիրել եմ, դա ինչ է, ենթադրենք ինչ որ մի տեղից կամ իմանում է կամ չի իմանում, չէ՞, նույնիսկ դու նստածդ տեղը, տանը կարող ես մի հատ այնպիսի մի իրավիճակում հայտնվել, երբ որ դու ընդհանրապես դրա հետ կապված չես, որ այն որ ասում են կես մարդ դառնաս կամ ինչ որ առողջական խնդիրներ սկսես ունենալ, որովհետև մեկը դուրս է գալիս փողոց ու հայտարարում է, օրինակ, կամ այսօր Facebook-ում ինչ որ մեկը կգրի ինչ որ մի բան, որ պարզվում է այս մարդը այսպիսի բաներ է արել, որովհետև ինքնահաստատվում են, որովհետև առաջինը ես ասեմ, որովհետև առաջինը ես հայո եմ, ես վատաբան եմ, ես ընդհանրապես բացասական կոմենտ գրող մարդիկ ինձ համար, ասենք, տարօրինակ մարդիկ են, ովքեր լուրջ բուժման կարիք ունեն, մանավանդ տղամարդիկ, ես իրենց անվանում եմ երկսեր, մարդիկ են, ովքեր պարզ չէ ինչ, իրենք էլ են, չեն հասկանում, որտեղ են, կարող են վիրավորել կնոջը, այդ տղամարդիկ, գրեն, մենակ գրեն, ինքնահաստատեն, իրենց յուղվի էլ է, ջանը յուղ է, բան անեն, սիրտը յուղվի է, այդ անեն ու նոր հանգիստ գլուխները բարձին դնեն, քնեն, ըստ իս դա նորմալ չէ, ու մեր հասարակությունը ցավոք, այսօր շատ մեծ մասը հենց այդ մարդիկ են կազմում, ովքեր համացանցում են իրենց կյանքը անցկացնում, համացանցում են ինքնահաստատվում, դե յուրաքանչյուրը, ով ուզի մեկին ինչ-որ վնասել, վատաբանել, կապ չունի ինքը ինչ ճանապարհ է անցել, ինչ կյանք է անցել, կարող է դա անել, կարող է գրել, կարող է քո տրամադրությունը փչացնել։ Այդ էտապում շատ փչացրեցին քո տրամադրությունը, կյանքի վորակին, որովհետև ես փորձել եմ այնպես անել ու այնպես վերաբերվել մարդկանց, բացի լավից, բացի օգնելուց, բացի ձեռք մեկնելուց, ու երբ որ քեզ մեղադրում են մի բանի մեջ, որ դու այդպես չես արել, ինչ կլինես, բնականաբար պետք է ծանր դառնաս, սկզբից ծանր էի դառնում, բայց հետո սկսեցի աշխատել, որովհետև միայն աշխատանքով ես ապացուցում, թե դու ով ես, եւ ժամանակի ընթացքում, եթե քեզ մոտ բան չի փոխվում, դու մնում ես նույն մարդը, գնահատողը կգնահատի, հասկացողը կհասկանա, եզրակացություններ կանեն, կհասկանան, թե դու պարզվում է ինչ էիր ասում այն ժամանակ, կամ ոնց արեցիր, կամ ինչու այսպես արեցիր, մի խոսքով, ես հիմա ես չեմ վերաբերվում, նույն Կարգինին էլ այդ կուլտային չեմ վերաբերվել այդպես, որ մենք հիմա անում ենք աշխարհի լավագույն նախագիծը, ոչ, արել ենք նախագիծ, որը կազմված է անեկդոտներից, իսկ անեկդոտները հորինել են ժողովուրդը, մենք ընդհանրապես վերցրել ենք ընդամենը եւ փորձել ենք ընթացքը հետաքրքրացնել։ Թեման եզրափակելով մի հարց էլ է, հա, շատ հետաքրքիր, դու բեմում էիր, Հայկոն եկավ դահլիճ ու հանդիսատեսի համար երևի թե շատ ավելի սպասված իրադարձություն էր, որովհետև ինքդ հիշում ես ինչ բում արեց ձեր համատեղ լուսանկարը, հաշտությունը հանրության աչքի առաջ, ինձ զգացիր այն պահին, երբ տեսար, որ Հայկոն գալիս է դահլիճ։ Դե անսպասելի չէր, տպավորությունը, որ շատ անսպասելի էր եկել, ոչ, իրենք ցանկություն էին հայտնել ներկա գտնվելու, ես էլ ասել է, եթե ուզում են ներկա գտնվել, խնդրեմ, թող ամենան։ Դա տարիներ անց ձեր առաջին հանդիպումն էր։ Այո։ Իսկ հիմա որևէ շփում ունեք, թե ոչ։ Դե ժամանակ առ ժամանակ շփվում ենք, իհարկե։ Այսինքն առաջվա այդ լարվածությունը յուրախություն մեզ անցել է, ինքը իր գործերով է զբաղվում, իր աշխատանքներն է կատարում, ես էլ դե տեսնում եք, ինչից որ խոսում եմ դրանով։ Մկո, որևէ նախագիծ անելը ենթադրում է նաև ֆինանսական մեծ միջոցներ, եւ երբեմն մենք կարող ենք մտածենք շատ հետաքրքիր պրոյեկտներ, որոնք ուղղակի չկարողանանք ի կատարածել հենց այդ ֆինանսական հոսքերի բացակայության պատճառով, հա, երբեմն հանդիսատեսը շատ ավելի հեշտ է պատկերացնում այդ ամեն ինչը, քան դա իրականացնելն է։ Միաժամանակ, օրինակ քո դեպքում այդ կերպարների տրանսֆորմացիան շատ նկատելի է, այդ կերպարների տրանսֆորմացիան
ինովացիա եղավ, որովհետև քո հայեցողությունն էլ, հա, ինչ որ արմով զարգացավ, փոխվեց, թե որովհետև ժամանակին գումար աշխատեցիր ու հիմա կարող ես բաշխել այդ ֆինանսական միջոցները այն պրոյեկտների վրա, որոնք դու նաև ուզում ես իրականացնել։ Այդ նախագծերը կոմերցիոն, որը արվում են, այդ նախագծերի գումարը դրվում է այն նախագծերի մեջ, որոնք ցանկալի են ինձ համար, որ ես իրականացնեմ։ Այդպես է տեղում եմ, այսինքն եթե գովազդի իմ գովազդում մասնակցում եմ, այդ գումարը այդպես շրջում է այդպես իրար մեջ, այսպես ասեմ։ Ոչ թե ինչ ուզում եմ, դա անում եմ, չէ, ես անընդհատ փորձում եմ հետաքրքիր լինել հանդիսատեսի համար ու հուսախապ չանել։ Կերպարները շատ ավելի խորն են ընկալվում իմ կողմից, շատ ավելի լուրջ մոտեցում եմ ցուցաբերում, որ դե օրինակ ինչ ասեմ, այդ սքեչերի ժամանակահատվածում ժամանակ եղել, որ մենք օրվա մեջ 3 տարբեր դեր ենք խաղացել, օրինակ, կերպար ենք խաղացել։ Միտեղ ես պետ ավտոտեսու չէի, հաջորդում այդ նույն օրն էր նկարառվում բժիշկ, իսկ մյուսում բակային ինչ-որ թեմա ենք նկարանում։ Գնալով այդ ամենը շատ ավելի բարդ է դառնում, որովհետև ինչքան խորանում ես այդ աշխատանքի մեջ ու ինչքան գործդ սիրում ես ու լուրջ ես մոտենում, այնքան բարդ է դառնում այդ էքսպերիմենտները։ Իսկ հիմա ես ցիտիկ եմ, կամ 5 րոպեից ես պետ ավտոտեսու չեմ խաղալու էլի նորից եւ այլն եւ այլն։ Այսինքն այդ սքեչային մոտեցումը այդ ժամանակահատվածի պահանջված մոտեցումներ, որը կարծում եմ շատ լավ ձևով իրականացրեցինք։ Հիմա այս դերերի մասին, որ ես խոսում եմ, այս դերերը ծնվում են ու կայանում են հիվանդանալով, կյանքի հաշվին, առողջությանը հաշվին։ Ու եթե չհիվանդացնես քեզ, դու չես կարողանա ստանալ համապատասխան որակը, իսկ այն ժամանակ այդպես չէր։ Տարբերությունը շատ մեծ է։ Որովհետև հիմա որ օրինակ համեմատում են, ասում են, «Ա, դե բայց այն բանը ուրիշ էր, այն կերպարը», բան, ինձ համար ինչ որ տեղ նաև ոչ թե վիրավորական է, ոչ, դրանից ի՞նչ վիրավորես կամ ինչ որ բան անես։ Ուղղակի մտածում ես, որ մարդը այդ աստիճանի չի տեսնում, չի ճանաչում, այդ աստիճանի չի հասկանում, որ միայն մակերեսորեն է այդ ամենը տեսնում, ու չի հասկանում, ես մարդը այն ժամանակ ինչ էր անում ու հիմա ինչ է անում, հիմա ինչ է փորձում ստանալ, իր մեջից անել։ Այսինքն ես միշտ գնում եմ այն ճանապարով, որը որ ինձ համար բարդ է, չափազանց բարդ։ Դա է հետաքրքրությունը ըստ իս, եւ հանդիսատեսի համար է հետաքրքիր, կուզենայի իհարկե, որ գնահատեին բոլորը դա, որովհետեւ փորձում ես այն ժանրում կռիվ տալ, որտեղ որ դու չես եղել։ Եվ իհարկե ինձ համար է շատ կարևոր։ Կերպարների բազմազանության մեջ ըստ իս կա նաև մի ուրիշ շատ բարդ կետ, երբ օրինակ դու 100 անգամ խաղացել ես պետ ավտոտեսուչի դեր, պետք է կարողանաս 100-երորդ անգամը այնպես խաղալ, որ չասեն, հա, այս նախորդ անգամվանն էր։ Ինչպես է դա քեզ տրվում։ Պետք է փորձես քեզ դնել անհարմարավետության մեջ։ Նույնիսկ հիմա այլ մոտեցում կլինի, խաղացել եմ այդ կամ պետ ավտոտեսուչներ, եթե ինչ-որ ներկայացում լինի, որտեղ ես պետ ավտոտեսուչ եմ խաղալու կամ ֆիլմ լինի, ես այլ կերպ կմոտենամ, դա այլ պետ ավտոտեսուչ կլինի, դա կլինի մարդ, ով ում կտեսնես այսօր, դա չի լինի ես ծենով հատուկ այդպես, որ մենք, չէ, խոսում ենք, որ պետ ավտոտեսուչ այսպես պիտի լինի, լեյտենանտ ես իմ ինչան։ Իսկ երբևէ մտավախություն ունեցել ես այդքան շատ կերպարներ խաղալու, մեծ սպառվելու։ Հա, իհարկե, միշտ կա։ Շատ ծանր աշխատանքներ են դրանք, երբ որ կերպար ես ստեղծում, որը որ հենց այնպես չէ, որը որ կյանք ես տալիս այդ կերպարին, նշանակում է, որ այդ կերպարը պետք է ապրի, ապրեցնես այդ կերպարին։ Այսինքն դու պետք է այնքան նրբանկատ, այնքան հարուստ լինես, որ այդ կերպարներին, որ օրինակ ես շատ անգամ նկատում եմ, որ երբ որ ինչ-որ մի հատ հետաքրքիր մարդու եմ հանդիպում, անկախ ինձնից այդ ձայնագրությունս միանում է, ես կարող է 100 մարդ դիմացս կանգնած լինեն ու դա տեղի չունենա, բայց ես ինչ-որ մեկի հետ այլ խոսակցություն տանելու ժամանակ լսեմ այնտեղ ինչ-որ մի հատ ինտոնացիա, որը ինձ հետաքրքրի, ու ես կպնեմ այդ ինտոնացիային, ու այդ ինտոնացիայով մարդը կամ ինչ-որ այդ մարդը, որ ես կշրջվեմ, կտեսնեմ,
ու կտպվի մեջ, հնարավոր է, որ ինչ-որ մի քանի տարի անց կամ մոտ ժամանակահատվածում ես իրեն խաղամ. Դու հիմա կրթությունը շարունակում ես Մոսկվայում ու ունեցել ես նաև փորձ նկարահանվելու արտերկրի նախագծերում. Արդյոք երբևէ քեզ համար նպատակ սահմանել ես դուրս գալ նաև հայկական շուկայից? Այո, իհարկե, շատ եմ ուզում, շատ ցանկալի է դա, իհարկե, ավելի մասշտաբային նախագծերում հանդես գալ, օտար ազգի ներկայացուցիչները քեզ ճանաչեն, փորձեն հասկանալ, կարողանաս իրենց գրավել, որովհետև իհարկե մենք ապրում ենք հրաշալի երկրում, որը բոլորս սիրում ենք, բայց շատ փոքր է ու մենք շատ ավելի լավ բան արած կլինենք, երբ որ մեր մասին լսելի դարձնենք ամբողջ աշխարհում։ Դա նպատակ է, որին գնում ես, թե եթե հնարավորություն լինի, բաց չես թողնի։ Եթե լավ հնարավորություն լինի, բաց չեմ թողնի, նպատակ, իհարկե նպատակ է ավելի լավ բաներում, ավելի մեծ բաներում հանդես գալը։ Դերասանի աշխատանքի իմաստը այն է, որ այն ինչ որ ինքը տալիս է, իր հանդիսատեսի կողմից գնահատված լինի, ու ինչքան հանդիսատեսը շատ է լինում, այնքան այդ մարդը էֆեկտիվ է աշխատում։ Քո ներկայիս ուսումը քայլ է դեպի դա։ Կարելի է նաև դա համարել այդպես, այո։ Շատ եմ ուզում, որ այն ինչ որ սովորում եմ այնտեղ, իրականացնեմ այստեղ։ Այն ամենը, այդ դրականը, որ օրինակ թատրոնը ժամանակակից արվեստ է, բայց շատերը, օրինակ, մեզ մոտ, որ ասում ես թատրոն, մտածում են, թե թատրոնը պիտի հին լինի, հոտ գա այդ թատրոնից։ Բայց չէ, այնտեղ ժամանակակից արվեստ է ու շատ վերին աստիճանի սիրում են մարդիկ իրենց աշխատանքը ու մաքսիմալ իրենց ուժերը ներդրում են այդ ամենի մեջ։ Իհարկե, այդ վերաբերմունքից էլ ծնվում են այդպիսի թատրոններ, այդպիսի ներկայացումներ, այդպիսի տեխնիկական լուծումներ, որ դիտում ես այդ ամենը ու միանգամից հայտնվում ես ոնց որ հեքիաթում, ոնց որ այդ ժամանակա հատվածում լինես։ Ու կապ չունի, դասական են խաղում են, ասենք, 17-րդ դարի ներկայացում, չէ, այդ ամենից զգացվում է, միանգամից զգացվում է թարմությունը այդ ամենի, խաղը մատուցվի այնպես, որ այդ որ ասում են, դե լրիվ թատրոն ես խաղում, չէ, թատրոնը բնական պետք է ինով է ասել, որ թատրոնը մենք բս այսպես պետք է մատուցես պաթոսով, ոչ, թատրոնը կյանք է։ Տեսակով շատ ինքնակնդատ ես, նույնիսկ ես հարցազրույցն էլ, հա, վստահ եմ, որ դիտես, ասելու ես, այս բառը այսպես կարող էի ասել, այս այսպես կարող էի ասել, տեսակի հարց է դա, երբ անընդհատ փորձում ես ավելի լավն անել, ինչ-որ մի բան շտկել, բայց դա երբեմն չի խանգարում։ Երբեմն խանգարում է ու նախագծեր օրինակ կան, որ որոշել եմ չխառնվել, որովհետև իմաստ չունի խառնվելը, ռեսուրսներ ես ծախսում, նյարդեր ես քայքայում ու ոչ ոք չի հասկանում, թե դու ինչ ես ասում, ինչի համար ես ասում, չեն էլ կարող իրականացնել։ Ասեմ, լավ, այս անգամ չեմ խառնվելու, ոնց իհարկե չեմ խառնվել, եթե ինձ վնասի կխառնեմ ու այնպես կխառնվեմ, որ այդպես չի լինի, բայց միևնույն է, այնքան բծախնդիր, որ ես եմ ինքս իմ նկատմամբ մոտենում, չգիտեմ, դեռ չեմ տեսել, չեմ հանդիպել պարզապես։ Դրա համար էլ անընդհատ ինքս ին մեջ այդպես այդ վեճը կա, որ դե հիմա որ չասես, ախր էլ երբ պետք է ասես, հիմա կնկարեն ու այսպես կնկարեն, կամ կազմակերպվում է ինչ-որ ներկայացում, այլ կերպ է կազմակերպվում, դու բեմում ես, ջարդվում ես, այդպես ան մաքսիմալ ուզում ես տրվես, որ լավ բան լինի, ինչ-որ մի օղակ այնտեղ լավ չի աշխատում ու ամեն ինչը ջուրն է լցվում։ Հետո անընդհատ նույն տեղը սայթակել է, այդ արդեն հետաքրքիր չի լինում ինձ, անընդհատ նույն նկատողություններ մարդկանց անելը, որ հաջորդ օրը էլի նորից նույն սխալը կրկնեն, արդեն հետաքրքիր չի դառնում ինձ այդ մարդկանց հետ աշխատել, համագործակցել այդ կազմակերպության հետ, պարզապես գնում եմ առաջ, իրենք իրենց այդ յուղի մեջ են տապակվում, իմը չի դա, ես պոկվում եմ այդ ամենից, գնում եմ առաջ։ Այսօր առավոտյան, երբ գալիս էի հարցազրույցի, ես հիշել էի թույն կասետը։ Առաջին կասետը, առաջին կասետը։
Արդյոք այն ժամանակ ակնկալում էիր, որ ապագայում կդառնաս դերասան, որը կլինի բոլոր սերունդների համար։ Այդ ժամանակ դժվար թե այդպիսի բան մտածած լինեմ։ Այն ժամանակ այլ կարգավորումների, այսպես ասեմ, կարգավորումներ էին մեր մեջ, աշխատում էինք շարում ընկերությունում, այսինքն այդպես ինչ-որ մտածել, թե ինչ տեղի կունենա մտքովս անցնել, որ ես թատրոնի բեմում այս գործը կխաղամ, չէ, չի եղել, այդ պահին այդ նախագծերն ենք իրականացրել, իհարկե ակնկալիքով, որ շարունակական կլինեն, պես գնացել ենք առաջ, երբ որ սկսել եմ այս ամենը, այդ ձևավորման փուլեր եմ անցել, այդ ամենը մեջ եփվել է, ես եմ այդ ամեն ինչի մեջ եփվել եւ որոշակի ինչ-որ բան է ձևավորվել, որը արդեն դարձել է հիմնական այսպես մոտեցում, եւ այդ մոտեցումը աշխատել եմ պահել մինչ օրս։ Իհարկե այդ մոտեցմանը գումարվել են եւ փորձը, եւ ինչու՞ չէ, երբ որ դու ինչ-որ մի բան անում ես կասկածամիտ, այդպես կասկածանքով ես վերաբերվում, դե բայց կարող է հիմա ավելի կողմնորոշում եմ, օրինակ պայր կային, որ շատ այդ երկմտանքը շատ էր ինձ տանջում, վերջում որոշում էին, որ չէ, ավելի լավ է չէ, որ դե գործ չունենք հիմա, դե ինչ-ինչ, դե հիմա այդ ամեն ինչ, այդ պլյուսներն ու մինուսները իհարկե երկար մտածում ես, գցում ես, բռնում ես եւ գալիս ես ճիշտ հայտարարին։ Իսկ այդ հայտարարը դե հիմա եթե չի ստացվում, չէ, հաջողության չի հասնում այդ բանաձևը այդ պահին, ուրեմն ինչ որտեղ թերացել ես, ինչ որտեղ լավ չես վերլուծել իրավիճակը, այլ աշխատանքում, այլ մոտեցում կցուցաբերես, այլ մարտավարություն։ Ինքնավստահության պակաս երբևէ ունեցել ես։ Դե հա, իհարկե, անհանգիստ ես դու, ստացվի թե չէ, կարծում եմ, որ նորմալ երևույթ է դա։ Երբ որ դու վատ բան ես անում ու ինքնավստահ ես, որ լավ բան ես անում, դա է կարծում եմ աննորմալ։ Այդ պրոցեսի պատճառով էլ տեղի են ունենում ավելի շատ ճիշտ լուծումների ես հանգում։ Քո որդին հիմա շարունակում է քո ճանապարհը ու մեծ խանդավառությամբ, մեծ ոգևորությամբ է, հա, խոսում դերասանական ճանապարհի մասին, ես իրեն հյուրընկալել եմ, այնքան ոգևորված էր խոսում իր դերասանական կարիերայի մասին։ Միաժամանակ իրեն ճանապարհը հեշտ չի տրվում, որովհետև քո դեպքում ուրիշ բարդություն կար, դու գալիս էիր մի տեղ, որին բացարձակ անծանոթ էիր, չգիտեիր ինչպես կստացվի, ինչպես կհաջողես, իր դեպքում լավագույն դերասաններից մեկը իր տանն է, իր ճանապարհը պետք է շատ ավելի հեշտ լինի, բայց ինքն էլ պիտի ապացուցի, որ ոչ թե այստեղ է, որովհետև Մկոյի որդին է, այլ որովհետև արժանի է։ Ինչպես ես փորձում կառավարել այդ պրոցեսը, որովհետև ի վերջո ծնողն է, հա, ինչ որ արմով նաև ուղղորդում երեխային այս տարիքում գոնե։ Դե շատ խիստ եմ այդ հարցում, հենց այդ պատճառով, որ իր մոտ թա գերխնդիրը այլ է, ինքը պետք է լինի Ալեքսանդր Արզումանյան, չէ՞, Մկոյի որդին է։ Հա, Մկոյի որդին են միշտ կմնա իհարկե ու բնականաբար ոչ միտեղ չի կորչի, բայց ինքը պետք է արդի իր ճանապարհը ավելի աշխատասեր լինի, բոլոր նախապայմանները կան այդ ամենի համար, ինքը ունի մի բան, որը ես չեմ ունեցել, օրինակ մարդկանց հետ շփման այդ խնդիրը չունի, ինքը ավելի բաց է, դա իրեն շատ ավելի կօգնի, քան օրինակ ես խնդիր ունեմ նմանատիպ, ես շատ վաղուցել եմ այդ խնդիրը ունեցել եւ ինչ որ ասել, բաց չեմ, հետո իր այդ ձգտումը այնքան մեծ է, որ օրինակ ընկերս մնայան Սարգիսը ասում է, որ այդ ստենդափ էին անում, ջունիոր, ասում է, որ ալիքի մոտ այլ մոտեցում է իր մոտ, յուրաքանչյուր դերասան չէ, դուրս գալուց առաջ ինչ-որ ոտքերը մի քիչ թուլանում են, մի քիչ ինքը ասում է, բայց ինչպես կանցնի, տեսնես, ինչ-որ մի քիչ խաղում ես, հետո արդեն ընտելանում ես, հանդիսատեսը սկսում է արդեն սովորել այդ ամենին, նյութի մեջ է մտնում, արդեն սկսում է արձագանքել, դու արդեն սիրտը տեղն են գրում, սկսում ես արդեն աշխատել, հանգիստ, հանգստանում ես, այսպես իրավիճակը ցոր արդեն զգում ես լիարժեք։ Ալիքի մոտ ասում եմ այլ է, որտեղ ինքը կուլիսներում արդեն ուզում է դուրս գալ անընդհատ, ու ես որ այդ ժամանակ նստած էի դալիճում, սպասում էի, որ ալիքը դուրս գա, դուրս եկավ, կարծես մի ուրիշ մարդ լիներ, այն էներգիայով, այն
ուժգնությամբ։ Որ բարի երեկա, այս այդ խանդավառությունը, այդ ուրախությունը, այդ էներգիան ինձ ապշեցրեց, պարզապես, որովհետև ես նրան չէի տեսել այդպես։ Ու որ Սարգիսն էլ ասեց, ասեցի փաստորեն, ես ճիշտ եմ նկատել, ինքը ընդհակառակը ոչ թե ասում է, այ բա որ ես դուրս գամ, բա ինքը չէ, դուրս գամ, դուրս գամ, դուրս գամ։ Ու ես նստած առաջին կարգում էսպես անում, հանգիր, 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 հանգստացն է փորձում, որովհետև, բայց նա ինձ չէ լսում այդ պարին, որովհետև ինքը արդեն այդ կուրաժի մեջ է։ Ես հիշում եմ առաջին դերակատարումներ, երկրորդ դերակատարումներ, մարդկանց կողմից կար հա այդ մոտեցումը, որ դե հա բայելուն որդին պետք է գար հեռուստատեսությունի, իհարկե մի կողմից մենք հասկանում ենք, որ առնվազն գեները իրենց անելիքն անում են, մյուս կողմից… Մի րոպե, բայց ինչի պետք է չօգնեմ իմ որդուն, այսինքն բա ում որդին պետք է գա, սիրով ուրիշի որդուն էլ կօգնեմ ու օգնում եմ, յուրաքանչյուր նախագծում նոր դերասան եմ ես մոտ և ես իմ երեխայի պես վերաբերմունքս ցույց եմ տալիս, ուզում եմ, որ իր մոտ լավ լինի, լավ սկիզբ լինի, ինչ-որ լավ բանի սկիզբ լինի, բայց իմ որդուն էլ պետք է օգնեմ, ոչ մի տեղ գրված չի, որ ես պետք է իմ որդուն չօգնեմ։ Կար էտապ, երբ մտածում էիր, որ լավ կլինի ալիկը դուրս մնա այս ոլորտից, որովհետև հանրային շատ լայն արձագանքի տակ ապրելը բավականին բարդ է։ Այս պահին և մի քանի տարի արդեն ինքը ցանկություն ունի շարունակել այս ոլորտում, այսինքն որոշակի աշխատանքներ են տեղի ունենում, մի շատ լավ ընկեր Կարո Բալյանը հնարավորություն է տվել, որպեսզի ալիկը մասնակցի դասերին Տատերական ինստիտուտում, և որը շատ մեծ ու կարևոր հիմք է հանդիսանալու հետագայի համար, և որի հնարավորությունը ես պարզապես չեմ ունեցել, որովհետև Կավենից հետո ինչ-որ հեռուստատեսային աշխատանքներ և այն ճանապարհ, այն հիմք, այն ճիշտ գրականությունը, որը ես պետք է, որը հիմա եմ ես այդ ամենը այդպես կրծում, այդպես ասեմ, այդ գրականությունը, պետք է շատ ավելի վաղ հասակում դրվի, ու շատ ուրախ եմ, որ այդ հնարավորությունը նա ունի, պետք է չափազանց աշխատասեր լինի, չափազանց, իսկապես այստեղ եթե չաշխատես, իմաց չունի ընդհանրապես այս գործով զբաղվել։ Պետք է անցնի, իհարկե, որովհետև ամբողջ իմաստը դա է, որ անցնի, որովհետև դա չանցավ, լավ չի լինելու։ Շատ դեպքերում դու ինքնուս ես եղել ու քո ճանապարհը պրակտիկայի միջոցով ես փորձել լրացնել։ Քիչ առաջ էլ հա նշեցիր, որ կրթությունը, որը հիմա ստանում ես, լրացնում է այդ բացը, որը ժամանակին եղել է։ Քո մեջ երբևէ կոմպլեքս եղել է, որ կրթություն չես ստացել։ Դե սկզբից կարիքը անկեղծ ասած այդքան չէի զգում, որովհետև անում էինք հենց այդպես, այդպես ոտի վրա, արագի մեջ, ու չենք խորանում, ինչ է պետք անել, բայց հետո մի պահ եկավ, որ հասկացար, որ այն ինչ-որ կար, տվել եմ արդեն, դիմեցի իմ շատ լավ ընկերոջը, շատ լավ մասնագետի Սուսաննա Ալեքսանյանին, ում հետ երկար ժամանակ մենք խոսք էինք դնում, աշխատում էինք, և շնորհիվ իրեն ես շատ-շատ բաներ հասկացա, նոր կերպարներս այլ կերպով փորձեցի մատուցել, տարբերությունը շատ մեծ է, նույնիսկ այդ ժամանակ Կարգին սերիալն էր, եթե չեմ սխալվում, ես վերջին երկու այդ եթերաշրջանները այլ եմ եղել, ոչ թե հիմնական մասն եմ ասում, ես փոխել եմ կերպարը, ոչ, մոտեցումս է, պարզապես խոսքի ուժը, խոսքի ուշադրությունը, այդպես հասկանալ ինչ ես ասում, ինչ ես արտահայտում, ինչ ես ուզում հասցնել հանդիսատեսին, այդ ամենը մենք երկար ժամանակ ուսումնասիրեցինք և ես շատ բան հասկացա, երբ որ ամեն ինչի ճիշտ բանալին իմանում ես արդեն ինչպես պետք է մոտենաս այս հարցին, արդեն փորձում ես ճիշտ վերլուծել, ամենակարևոր բաներից մեկն է, դերասանը կարողանա վերլուծել։ Քո և Ալիկի համեմատության մեջ նկատեցիր, որ ինքը շատ ավելի շփվող է, քան դու ես եղել, և ինչ-որ առումով նաև կաս։ Ինչն է քեզ ստիպել նախկինում և հիմա փակվել աշխարից, որովհետև դա եղել է նաև մինչև հայտնիության ճանապարհը, չէ՞, այնպես չէ, որ հայտնի դառնալուց հետո։ Գիտեք ինչն է ստիպել, ասեմ, պարզ ասեմ, շատ նվիրված, շատ գրկաբաց, երբ որ ընդունում ես մարդկանց ու փորձում ես օգնել հնարավորին շատ ու փորձում ես կանգնել յուրաքանչյուրի կողքին, թե ֆինանսապես, թե հոգեպես, երբ որ հասկանում ես, որ մեծ մասամբ համարյա միշտ
Da, ոչ մի արդյունք չի ունենում, այսինքն դե դու չես անում նրա համար, որ դիվիդենդներ բնականաբար հավաքես, անում ես, որովհետև եթե դու լավ ես, ուզում ես ընկերդ էլ լավ լինի, կողքինդ լավ զգա իրեն, եթե ինչ-որ մի բան իր մոտ փչացել է, ուզում ես ինչ-որ վերականգնես, նորը գնես, եթե հնարավորություն ունես, ուզում ես քո հարազատ մարդիկ էլ, քո կողքի մարդիկ էլ լավ լինեն, բայց երբ որ ժամանակը գալիս է, որ հասկանում ես, որ ոչ մի բան չի հիշվում, անկախ քեզնից դառնում ես արդեն փակված, որ էլ չէ վնասեն քեզ, ու նման մարդիկ, նման թույլ մարդիկ, ընդհանրապես քեզ հետ կապ չունենան, որովհետև եթե դու տականում ես այդ մարդկանց վրա, հետո կկծեն, միևնույն է, դե ասենք հիմա ինչ նույն տեղը, էլ ասեցի, նույն տեղը սայտակելը, դա լուրջ մարդու բան չէ, պետք չէ նույն տեղում սայտակել, դրա համար անկախ քեզնից փակվում ես, այդպես փորձում ես արդեն քո ամենահարազատ մարդկանց հետ մնալ, ու ովքեր իսկապես քեզ նվիրված են, մինչև դու էլ իրենց ես նվիրված, ինչ էլ որ լինի։ Լուրջ մարդուն հիշատակեցիր, քեզ հետ շփում ունեցած ցանկացած մարդ կարող է փաստել, թե որքան լուրջ ես առօրյայում, հակառակ դրա մարդիկ երբեմն քեզ տեսնելիս ակնկալում են, որ հեսա մի հումոր անելու է, դա ինչ-որ առումով նաև ծայրահեղացված տարբերություն է, հա, այսինքն ոչ թե փոքրիկ տարբերություններ կան, այլ լրիվ տարբեր մարդիկ են էկրանի մկոն և կյանքի մկոն, քեզ համար ինչ-որ տեղ գերխնդիր էր դարձել, ապացուցել և ցույց տալ, որ դու այն էկրանի մարդը չես, որը հիմա ինչ-որ տեղ գնաց բոլորին ծիծաղացնելու է։ Համոզվում են դրա անում, որ նմանատիպ դեպքեր լինում են, համոզվում են, որ գուցե ինչ-որ նեղանում են, գուցե մտածում են, որ ինչ-որ շատ ինքնահավան է, պես իրեն թույլ չի տալիս շփվել, բայց դա հիմա, եթե մարդիկ այդպես են մտածում, ինչ ասեմ, չեմ ես իրենց հակառակը ապացուցել, դա ճիշտն է, մարդը պետք է բեմից կամ կադրից դուրս այլ լինի, մարդ կա իր խառնվածքը այդպեսին, իրեն թույլ է տալիս, և կյանքում նմանատիպ չորտ բաներ անել, ծամածորություններ և նույնը կրկնել կադրում, բայց դա իմ մասին չէ, ես իհարկե ես կամած կամած ժամանակի ընթացքում, թե պրոյեկտներով, թե իմ մոտեցումով, թե իմ այդտեղ լինելով հասկանում են, որ ես մարդը այլ է, և կադրում կարող է ինչ-որ այդպես մորուքով, երկար մազերով, թրով մարդ խաղա, ու այդպես խոսի, բայց կյանքում պարտավոր չէ մնալ այդպիսի։ Քո մեջ լարվածություն էր ստեղծում այն, որ անընդհատ քեզնից ակնկալում էին հումոր, և դու կյանքում պիտի սկսեիր ինչ-որ առումով ապացուցել դուրս չի եկել, ես երբեք չեմ արել, ու ոչ մի անգամ չեմ գնացել դրան, որ ես պետք է ինչ-որ ուրիշի քմահաճյուկով շարժվեմ, նույնիսկ հնարավոր է, որ նեղացել եմ, բայց ուրեմն ինձ լավ չեմ ճանաչել, ուրեմն պետք է ինձ լավ ճանաչեին այդ մարդիկ, ինչ ասեմ, լավ չեն ճանաչել ինձ, ես մեղավոր եմ, որ հիմա ես կյանքում ուրիշ եմ, ասենք կադրում ուրիշ, իսկ ինքը ուրիշ բանի ակնկալիքներն էր։ Իսկ կա օրինակ նեղ շրջանակ, որտեղ դու այդ նույն շատ ուրախ, ասող, խոսող մկոն ես, թե քո կենսակերպն է, որ դու այդպիսին չես առօրյայում։ Գնալով մի քիչ գեր հոգնածությունը, որ շատանում է, արդեն այդ էներգիան մնում է նկարանման հրապարակում կամ փորձերի ժամանակ, մեկ-մեկ այդպես լիցքավորվում ենք, լիցքաթափվում ենք, ու շատ ծիծաղելի երևույթներ են տեղի ունենում, ու անկախ քեզնից ինքդ էլ ես քեզ փորձում լիցքավորել, ու ինչ-որ բաներ ես պատմում, անում ես կոնկրետ այդ տվյալ կերպարի մեջ ինչ-որ այն բաները, որը որ սցենարից դուրս է, բայց շատ ծիծաղելի է, այդ պահին ինչ եկավ, կարող է ինչ-որ միտք գա, սկսես զարգացնել, խոսես, ինքդ ծիծաղես, ու այդ դրականը փոխանցես բոլորին, բայց գնալով հոգնածությունը իրեն ասում է, և արդեն ավելորդ էներգիա բնականաբար չես ուզում ծախսել։ Դու առհասարակ հանգստի գնում ես, թե չէ։ Չէ, ցավոք, չէ, չի ստացվում, որովհետև անընդհատ չեմ էլ կարող հանգստանալ, ես արդեն ետ եմ վարժվել այդ ամենից, մեկ օր դա իմ մաքսիմալ, մեկ օր հանգստանամ, հաջորդ օրը արդեն ինձ համար ահավոր անհետաքրքիր կլինի այդ հանգիստը։ Ընտանիքը չի բողոքում։ Դե իհարկե բողոքում, դե բայց ինչ անեմ, այսպես է մեր գրաֆիկը, այսպես ենք աշխատում, մեր
օրը սկսվում է շատ վաղ ու ավարտվում է ուշ գիշերը։ Մեր հաղորդման գործընկեր Իմպաստախ Մորեղենի և կիսաֆաբրիկատների արտադրության կողմից նվեր ունենք քեզ պատվերի հնարավորություն, եթե քաղցրավենի քեզ սիրում քաղցրավենիքների պատվեր կարող ես անել, եթե կիսաֆաբրիկատներ, կիսաֆաբրիկատների պատվեր կարող ես անել ու արդեն ընտանիքում կարող եք համտեսել։ Իսկ Իմպաստան ձեզ առաջարկում է կիսաֆաբրիկատներ և խմորեղեններ պատրաստված միայն բարձրորակ սննդամթերքից, այնպես որ զանգահարեք, պատվիրեք և վայելեք։ Մկո, շնորհակալ եմ շատ, որ այսօր իմ հյուրներ, ինձ համար իսկապես պատիվ էր հյուր ընկալել քեզ։ Շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ, բավականին դժվար էր դիմակայել հարցերիդ, աչքերս փախնում էլ։ Քեզ հետ զրույցը միշտ հետաքրքիր է, հուսով եմ, որ հանդիսատեսի համար էլ հետաքրքիր կլինի, այնպես որ մեկնաբանություններում կարող եք գրել ձեր կարծիքը։